Նավարտեն պաշտպանության նախարարը հայտնեց, որ որոշակի նախնական տեղեկությունները ծառայողական քննության արդյունքներով տեխնիկական խնդիրներ կան եւ մեղավորներ պետք է պատասխանեն։ Վթարի հետ կապված է հարցը, պարոն։ Այո, հասկանում եմ։ Որի հետևանքով 4 զոհ ունեցանք։ Ինչ պետք է արվի, որ այդ տեխնիկական խնդիրները վերացնեն, որտեղ։ Մենք ծառայողական քննությանը զուգընթաց ընդնանում են նաեւ նախաքննություն։ Քնչական մարմինը իրականացնում է քննություն, որից է մեկնաբանություն այս փուլում անելը, գտնում եմ ճիշտ չի։ Իրոք եղել են վաստողումներ։ Ում կողմից է եղել վաստողումները։ Ո՞վ որ պատասխանատու էր։ Զորամասի թե զինծառայողների։ Նաև զինծառայողներ, զորամասում զինծառայողներ են ծառայում, տարբեր կոչում ունեցող զինծառայողների կողմից եղել են վաստողումներ։ Հիմա հատուկ հանձնախումբը աշխատում է դրա ուղղությամբ, ներգրավված են բոլոր ուժերը, որպեսզի այսպիսի աննախադեպ իրադարձություն այլևս տեղի չունենա։ Այսինքն եղել են որոշակի և տեխնիկական կանոնների խախտումներ, եղել են որոշակի, հնարավոր է նաև որոշակի անսարքություններ ի հայտ գան։ Արտադրակների անսարքության մասին ներխոսվում նշվում էր, որ չեն աշխատել։ Որտեղ էր նշվում դա։ Եթե հանձնաժողովը մինչև հիմա եզրակացություն չի արել, ես չեմ գտնում, որ դա օբյեկտիվ է։ Դա քննարկվող վարկածներից մեկն է։ Համբալյան, ադրբեջանական կողմը շարունակում է պնդել, որ գերիների փոխանակման առաջարկ Հայաստանին, հայկական կողմին այնուամենայնիվ արվել է։ Ինչ կարող եք ասել։ Ես կարող եմ ասել, որ դա բացարձակ սուտ է, այս մինչև իմ գալը, դուրս գալը պաշտպանության նախարարություն, ասեմ հատրապես ժամը 10:20 ռոպեն նման առաջարկ պաշտպանության նախարարություն չի ստացել։ Սովորաբար նման առաջարկները ընդհանուր կարգին համաձայն իրավական իրական պրակտիկով մեզ գալիս են հիմնականում Կարմիր Խաչի ուրեմն խողովակներով։ Ես ընդհանրապես չեմ կարող պատկերացնել, թե ինչի մասին է խոսքը գնում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանում ռազմագերիներ գոյություն չունեն։ Ոչ Հայաստանում, ոչ էլ Արցախի Հանրապետության, ուրեմն Արցախի Հանրապետությունում ռազմագերիներ, ոչ մի ռազմագերի գոյություն չունի։ Մենք բավական բաց ենք աշխատում դրա հետ կապված։ Եթե նրանց կողմից նման նախաձեռնություն եղել է, ես ենթադրում եմ, որ Կարմիր Խաչը հոյակապ տիրապետելով իրավիճակին ինքն էլ է հասկանում, որ դա պարզապես իրենց ներքին կամ միգուցե որոշակի արտաքին շահառուներին ուղված հայտարարություն է, որը իր տակ որևիցե հիմնավորում չունի։ Հնարավոր է այս վթարից հետո վերանայվի ժամկետային զինծառայողներին վարորդական, այսինքն որ ժամկետային զինծառայողներն են նման տեխնիկաներ վարում, այդ մոտեցումը մշտապես դա քննարկվել է, որ ես ձեզ ասեմ, ուրեմն ժամկետային զինծառայողները, երբ որ նշանակում են վարորդի պաշտոնին, դա չի լինում պարզապես հրամանատարի կամ ավելի ստորադաս կամ վերադաս պաշտոնյայի ցանկությամբ։ Այդ վարորդները մինչև նրանց զորակոչվելը բանակ անցնում են որոշակի պատրաստություն, համապատասխան ուրեմն մեր ՊՆ պատվերով անցնում են համապատասխան պատրաստություն, դուք դոսաֆի մասին երևի լսել եք։ Դոսաֆի համապատասխան ուրեմն ստորաբաժանումներում ըստ մեր ներկայացրած հայտի, ըստ զինակոչիկների հետագայում համալրման հնարավորությունների, մենք այդ պատվերը յուրաքանչյուր տալիս ենք եւ արդեն ընդունում ենք պատրաստված ուրեմն վարորդների։ Այս փուլում ես չեմ կարող ասել, եթե պարզվի, որ դա վարորդի մեղքով է եղել, միգուցե նաեւ որոշակի խնդիրներ կառաջանան այդ ծրագրերը ուրեմն վերանայելու, բայց կարող եմ ասել, որ վարորդը, եթե չեմ սխալվում, ինքն էլ բավական հմուտ վարորդ է եղել, այսինքն ծառայությունը, իր ծառայությունը արդեն մոտենում էր ավարտին, մի քանի ամսից։